News AM լրատվական գործակալությունից Անի Բարսեղյանն է հարցնում, օրերս Վրաստանի հիվանդությունների վերահսկման և հանրային առողջության ազգային կենտրոնի ղեկավարը հայտարարեց, որ եթե Հայաստանը դիմի իրենց, Վրաստանը պատրաստ է օժանդակություն ցուցաբերել կորոնավիրուսի դեմ պայքարի, այդ թվում թեստավորման և ընդհոփ հիվանդներին Վրաստանում ընդունելու և բուժօգնություն տրամադրելու հարցում։ Հնարավոր համարում եք, որ Հայաստանի կառավարությունն այդ հարցով դիմի հարևան պետությանը և որ դեպքում դրան հրաժեշտությունը կառաջանա և կոնկրետ ինչ տեսակի աջակցության համար կարող է դիմել Հայաստանի կառավարությունը Վրաստանին։ Մենք առաջին օրվանից կորոնավիրուսի համաճարակի կամ դեպքերի արձանագրմամբ սերտորեն համագործակցել ենք Վրաստանի կառավարության հետ, ընդ որում վարչապետից մինչև մասնագետներ, և այդ համագործակցությունը շատ արդյունավետ ենք համարում։ Վրաստանը մեզ համար եղբայրական երկիր է և շատ ջերմացնում է մեզ նման պատրաստակամությունը, և մենք բնականաբար, եթե նման անհրաժեշտություն ծագի, կարող են լինել քայլեր, բայց մենք հույս ունենք, որ նման անհրաժեշտություն չի ծագի, ինչպես մենք բոլորս կարող ենք այնպես անել, որ վերակենդանացման բաժանմունքների ծառայությունների կարիքը չլինի, այնպես էլ կարող ենք անել, որպեսզի աջակցության կարիք չունենանք, չնայած ասում եմ, մենք պետք է պատրաստակամություն ունենանք փոխադարձաբար, առավելապես Հայաստանը և Վրաստանը իրար օգնելու, և ես ուզում եմ հիշեցնել, որ 2019 թվականին Կարմրուկի համաճարակի բռնկման ժամանակ Հայաստանը Վրաստանին 30,000 դոզա պատվաստանյութ է տրամադրել, և այս ընթացքում մենք պետք է մշտապես իրար կողքի լինենք, իրար աջակցենք, և որովհետև սա նաև ընդհանրապես հավանճարակները մեր ընդհանուր օրակարգի հարց են, և դա ընդհանուր սպառնալիք է, և մենք մեր հարևանների հետ, և Վրաստանի հետ, և Իրանի Իսլամական Հանրապետության հետ, և մեր միջազգային մյուս գործընկերների հետ, իհարկե, պատրաստ ենք սերտորեն համագործակցել։